Մտածում էի ինչ նոր աղցան պատրաստեմ, ինչ նոր հետաքրքիր բաղադրատոմս պատրաստեմ, հետո հիշեցի, որ ես ունեմ մի հատ շատ սիրելի համեղ աղցանի բաղադրատոմս, ինչու չէ, պատրաստենք, թող բոլորն էլ տեսնեն, օգտվեն, պատրաստեն եւ ծաղկացնեն իրենց հայկական ավանդական սեղանները այս համեղ բաղադրատոմսով։ Սիրելիներս, այսօր պատրաստելու ենք թարխունով համեղ բաղադրատոմս, համեղ աղցան։ Համոզված եմ, որ բոլորդ հավանելու եք այս աղցանը եւ հաճախակի եք պատրաստելու, ինչպես ես։ Մեզ պետք է թարխունը լավ լվանալ, ազատել պոչիկներից, ձողերից, թողնում ենք միայն տերևները։ Վրան ավելացնում ենք 100 գրամի չափ արդեն մանրացված ընկույզ, ընկերներ ջան, ավելացնում ենք մի փոքր թրջած, սակայն արևի տակ չորացրած սալորաչիր եւ այստեղ ավելացնելու ենք ռոկֆոր պանիրը կամ յուրաքանչյուր կանաչիով պանիր, աղցանը շատ համեղ է ստացվում ռոկֆոր պանիրով։ Վրան եք լցնում այսպես, մի փոքր բուսայուղ եք անում, աղ պետք չի, ընդհանրապես պանիրը լավ աղի է, ավելացնում եմ բալզամիկ, կարող եք ավելացնել, կարող եք ոչ, դա ըստ ցանկության։ Բալզամիկը մի փոքր թթվաշություն է տալիս, այդ իսկ պատճառով ես նախընտրում եմ օգտագործել։ Շատ համեղ է ստացվում, խառնում ենք աղցանը մի լավ, համերը իրար հետ լավ միաձուլվում են, կարելի է մատուցել չիպսերով, շատ համեղ է ստացվում։ Վստահ եմ, որ բոլորդ հավանելու եք։ Ցտեսություն, ընկերներ։